Like, I was talking with this guy, but like, I don't know, it was kind of weird. Ինչ է նշանակում filler words։ Filler words դրանք այն բառերն են, որոնք որ շատ են օգտագործում native speaker-ները։ Այսինքն նրանք ինչ-որ արտահայտություններ են, որոնք հայերենով նույնիսկ բառացի թարգմանել չի լինում, բայց ընդհանուր առմամբ կոնտեքստից միտքը հասկանալի է։ I mean։ Օրինակ, I mean, mean նշանակում է նշանակել։ Օրինակ, what does this word mean? Ինչ է այս բառը նշանակում։ Բայց I mean նշանակում է ես նկատի ունեմ։ I mean, I did expect this։ Ես նկատի ունեմ, որ ես ակնկալում էի դա։ You know, know իմանալ, դու գիտես, հայերենով իհարկե չենք ասում անդադ դու գիտես, բայց անգլերենով կարող ենք ասել։ He was just being rude, you know։ He was just being rude, այսինքն նա կոպիտ է, դու գիտես։ Դու գիտես ասում ենք, երբ որ ուզում ենք ասենք գիտես, չէ, հասկանում ես, չէ, այդ առումով։ You know, դու գիտես։ Հաջորդը, basically, basically կթարգմանենք իրականում։ Basically ասում ենք, երբ որ ուզում ենք համառոտ ինչ-որ իրավիճակ նկարագրենք։ Օրինակ, basically I was late because of the traffic։ Իրականում, կամ կարող ենք ասել կարճ ասած, I was late because of the traffic, հա, ես երթևեկության պատճառով ուշացա, basically։ Basically, հայերենով բառացի թարգմանություն իրականում, հա, basically, իրականում ես ուշացա, կթարգմանենք ուրեմն երթևեկության պատճառով։ Բայց basically ասում ենք, երբ որ նկատի ունենք, որ ինչ որ արագ ուզում ենք համառոտ նկարագրենք իրավիճակը մի նախադասությամբ կամ երկու նախադասությամբ։ Հաջորդը, actually։ Actually կրկին նշանակում է իրականում։ Օրինակ, actually I like pineapples։ Իրականում ես սիրում եմ անանաս։ Երբ ենք ասում actually, actually ասում ենք, երբ որ իրական իրավիճակն ենք ուզում նկարագրենք։ Այսինքն ուզում ենք ասենք ճշմարտությունը կամ ինչ որ փաստ ենք ուզում արձանագրենք։ Literally, literally կրկին նշանակում է իրականում։ I was literally dying of laughter։ Ես ծիծաղից մահանում էի։ Իրոքից ծիծաղից մահանում էի։ Հայերենով հետևյալ կերպ կարող եք թարգմանել։ Literally, literally կրկին նշանակում է իրականում, բայց սա օգտագործում ենք, երբ որ ուզում ենք իրավիճակը նկարագրենք։ Օրինակ, թե ինչ էր իրականում կատարվում։